Ես հիշում եմ, որ բժշկի մոտ գնացել էի եւ նայեց իմ աչքերին եւ փայլում էր էլի այդ օրը նորից աչքերը, ասաց որ շատ բարի աչքեր ունես։ Ես ինձ թվում է որ այդ բարիությունը ալ գալ ժամչիկի դեմ ուրախությունն է կամ ինչ որ մի բան որ փայլում աչքերս, չգիտեմ այդ բանը։ Եվ ինձ անընդհատ գովում էին, սիրում էին, ասում էին կապուտակս, բան այս կամ այն կապուտակ աչքերով, երազում աչքերով եւ այլն, այնպես որ այսպես էլ ես ինձ հուշում էին, որ ես կապուտակ եմ եւ ասում էին, որ դա կապուտակ լինելը շատ ավելի գեղեցիկ է, գուցե եւ ավելի հետաքրքիր։ Եվ որ ես իմ պասպորտս արի, երեք հոգի նայում էին աչքերս քույնին, թե չէին կարող գոն որոշվեն, թե գանաչա, թե գաբույդա, թե ինչ որ ուրիշ քույն է, էլի։ Եվ վերջո համատեղ միացին որոշեցին, որ գդրուկ որոշումի հասնեն, որ այդա որ գանաչա։ Հիմա իմ պասպորտի մեջ գրված է, որով գանաչա, բայց միջև այսօրվա օրով փոփոխում է, այսինքն մի օր գանաչա, մի օր գաբույդա, մի օր արձտակույն է, այլ չգիտեմ, գախում են եղանակից, գողքի սիրուն աղջիկներից։ Ես չեմ զգում, ես չեմ մանում, աչքերս փայլում են, ես Պարզը որ չգիտեմ այդ մասին, որ ասում եք այն ժամանակ ես ասում երևի դա այդպես է, չգիտեմ։ Գիտեք դա ինչից է, որովհետև սեր այնպեսի մի զգացում է, որ որի նկատմամբ ես միշտ եղել եմ շատ զգայուն, չափազանց զգայուն։ Եվ երբևէ այդ զգացումը իմ մեջ չի մեծացել, չի ծերացել, չի բթացել, միշտ ինձ մոտ մնացել է այդպես վարվռուն, միշտ մնացել է այդպես պատանեկան անմիջականությամբ։ Մենք այս նշանած ման ենք գալիս եւ ինչ որ հավես շատ լավ եղավ, մուզիկա են տալիս ռադիոից եւ ես սկսեցի ավտո մի քիչ աչ, մի քիչ ցախ, մի քիչ աչ, մի քիչ ցախ ճանապարհի մեջտեղը քայլեցնեմ ու գոռում ենք մենք, այսինքն մենք զվարճանում ենք, ուրախանում ենք եւ բոլոր անցորդները որ կային մեզ էին նայում, որ սրանքով են, բայց մենք սիրում ենք էլ այդ ամենը, միչեւ որ քայլում ենք, ասենք կարող ես քալա ժամանակս մի անգամ նշանալիս շալակեմ փորորի մեջ, ես գաշկանտվել չեմ սիրում, կարող ես երբ փռնա ժամանակ ես սկսեմ գողքը ցածկրդեմ, ամենը թողեմ ինքը միասին ցածկրդեմ, այդ ցերի ենք մենք կարող, բայց շատ ժամանակներ եղած է, որոնք եթե որ լուրջ նույն են խոսում կամ ինչ որ հարմար չի, մենք քայլում ենք նորմալ, պատկերացրեք դա այդպես լինում է, իհարկե այդպես լինում է, որտեղ սերը դա այնպես մի հզոր մի հոգեվիճակ է մարդու մեջ, որ ասում է, որտեղ որ սերն է, այնտեղ վախ լինել չի կարող, դա Հիսուսի խոսքերն են, որտեղ որ սերն է, այնտեղ խաղաղություն է, որտեղ որ սերն է, այնտեղ կյանք է։ Ես սիրում եմ, որ թևերս բացում եմ, սիրում եմ, որ քամին փչում եմ երեսիս վրա կամ մարմնից վրա, սիրում եմ, որ սկամ, ինչ որ այդ սարը, Եթե որ ասենք ցմերման մեջ քամիա փչում, իհարկե որ մի քիչ չես կարողանում երկար մնաս, բայց որ ցմեր ամարատեն հավես է այդ քամին որ փչումը, ես սիրում եմ դա։ Սերկե ես փաթում ոնց որ թռնեմ Տիտանիկի նման, էլի այդ։ Այդ հսկայական գոր ալիքներ որ գալիս էին, վիթխարի ալիքներ որ գալիս էին, դա ինձ միայն հիացմունք էր պատճառում, գեղեցիկ։ Ըստ երևույթին այստեղ խոսում եմ նաև իմ նկարչական ընդունակությունը, որտեւ ավելի շատ ես բնավորությամբ ամբիսին եմ, որ սիրում ավելի շատ այսպես փոթորկուն, ավելի շատ այսպես բուրըն երևույթներ, քան ասենք թե միանգամայն հանգիստ, անվրդով, այսպես համատարած, հանդարտված, այսպես բաներ, ես ավելի բնավորությամբ ավելի փոթորկուն երևույթների կողմնակից եմ։ Ես սիրում եմ մենակություն, ես փոքր հասակից սիրել եմ մենակությունը, ես նույնիսկ օրագրիս մեջ գրել եմ, մենակությունից ես սնունդ եմ ստանում, մենակությունը դա ինձ սնում է ամեն ինչով, այնպես որ ես միշտ այդպես եմ, ես միշտ ոնց ասեմ, անմիջական եմ, անկեղծ եմ, սիրով եմ վերաբերվում նրանց, շատ հաճախ սիրում եմ նստել, քեֆ անել, խմել, երգել եւ այլ եւ այլն, ես շատ եմ սիրում մարդկանց։ Իմը շատ ամիջականա, ասենք ես օդը թռնում եմ, այդեն չէ որ ասենք ես սարը ցեվով անգամ կամ նայեմ ստուքեմ թե ինչ ես, ամեն ինչը շատ շուտ ստանում եմ, էլ ասենք այդ ցեվի դա, ասենք որ գոռում եմ, մի բան որ բարձան մի անգամից մի բարձան անում, ասենք ես դեղից ցատկում եմ, ասում եմ ինչ եղավ, ոնց եղավ, այդ ցեվի եմ ես, ուրիշ
Ce punem, ce mai e? Aio, iete petke, galorvel, galorvel, iete petke, karkejar, karkejam. Ես բնավորությամբ ընդհանրապես կենսուրախ մարդ եմ, ավելի շատ, քան տխուր։ Ես սիրում եմ միջավայր, սիրում եմ ընկերներ, սիրում եմ խոսել, աղմկել, խմել, հարբել, ինչու՞ չէ, նաև գորգորալ, սիրում եմ այդ սովորական բաները մարդկային։ Բայց ընդհանրապես չեմ սիրում, երբ որ մարդիկ, ձեր ասած, այդ լրջակյաց և լրակյաց են, միշտ կետները կախ, միշտ ինչ-որ բանի շուրջ մտացող, ես տես մարդկանց չեմ սիրում։ Հիմնականում մտածում եմ, որ օրս թասավոր եմ, այդպես որ ամեն ռոբեն հաջելի լինի և չգործնեմ։ Ես որ բարաբ եմ ունում, մի քիչ դանջվում եմ, չեմ սիրում բարաբն, ասենք, ասում եմ դող գիրագի օրը կա, որ ես հանգստանամ, գիրագի օրը գալիս է, արդեն երկու ժամ անցնում է գիրագի օրվանից, ասում եմ, դե ինչ անենք հիմա, որ օրենից անցկացնենք, ասենք այս գիրագի գնացել էին խոր վիրա, որ ժամանակին անցկացնեն, էլի գեգան կեսօրին նստեցին, ժամը 5-6 եղավ, էլի մտածում ենք, թե ինչ անենք, ասենք նստելուց հոգնում եմ, շատ եմ հոգնում, ինձ այդ ցանցրույթը ինձ ուղագի սպանում է մեջիցս։ Գիտեք ինչ, իսկական վայելքը ինձ համար դա լավ նկար անելն է, երբ որ մի նկար եմ անում, որից ես գոհ եմ, որի տպավորության տակ ես գնում եմ տուն, պարկում քնում եմ, և առավոտյան կամ կես գիշեր արթնանում եմ, հիշում եմ այդ նկարը, մտածում եմ, թե ինչ պետք է նորից անեմ, պետք է գամ, և անհամբերությամբ գալիս եմ արվեստանոց։ Երբ որ քնում եմ, առավոտ զարթնում եմ, արևը լրի վրասա, ես երբ որ արևը տեսնում եմ, ծիծաղում եմ, ասում եմ նորից պարկածով, նորից ողջ եմ, արդյունցել եմ, զարթնել եմ ինչ-որ, և գարամ հանքից սկսեմ, ես արևը շատ եմ սիրում, Քիշերվանի շատ եմ սիրում արևը, որտև սկսում եմ, որ արև գա, կարողանում ես ինչ-որ հանքից գնաս, սկսում ես թեթևությունքով վրա, բայց որ Քիշեր առնում, ավելի դեսա թաշտը քիչանում է, և ես ինեղություն է դարիս, չէ թե որ ես չեմ տեսնում, բայց որ արևի դակի լույսը ուրիշ է, ես մանավանդ արևը ծակում է, թռչուններից անանուսում, ես շատ ուրախ եմ զարթնում։ Երբ որ Քիշեր արթնանում եմ, տեսնեմ դեռևս մութ է, ասում եմ, երբ պետք է լույսը բացվի, երբ պետք է լույսը բացվի, որտեղ ես լույս շատ եմ սիրում, լույս, արև, շատ-շատ։ Ամբողջ հարցն այն է, որ մթությունը ինքը, պարունակը իր մեջ շատ խորհրդավորություններ, շատ անվերծանելի բաներ է պարունակում, և հենց այդ խորհրդավորության և անվերծանելիության մեջ ես ուզում եմ գույներ տեսնեմ, ես գույների անշուշտ չեմ տեսնում, ես տեսնում այն, ինչ-որ դուք եք տեսնում, բայց դրա մեջ ես ուզում գույնով արտահայտեմ այդ հետաքրքիր անվերծանելիությունը, ինչպիսի գույներով, այդ պետք է արդեն մտածել և գտնել։ Ես ավելի շատ մտածելով եմ գտնում գույները, քան տեսնելով, քան զգալով։ Ֆոտոն շատ կարող է թերեր խաղա կյանքի մեջ, կարող ես դու ամեն ինչը սահմաններ դնես, կարող ես մի բան մեծ, մի բան փոքր, և նկարես իրենք նույն չափը ստացվեն, կարող ես շատ բան ստեղծել այդ ֆոտոյով, որը աչքը չի տեսել։ Դուք եթե իմանաք, թե ինչ գեղեցիկ բան է դիմանկարը, ինչ գեղեցիկ զբաղմունք է դա, ինչ գեղեցիկ աշխատանք է դա, լուսանկարը նա մոտ պարզապես ոչ մի բան չի, ավելորդություն է պարզապես։ Լուսանկարը, որտեղ ինչպիսի լուսանկար ուզում է լինի, նա չի կարող տալ այն, ինչ որ տալիս է գեղարվեստը։ Լուսանկարչությունն եմ ասկում իմը, որտեղ ես կարողանում եմ այդ պահը միջև վերջ հավիտանացնեմ, շատ պահեր կան, որոնք շատ հետաքրքիր ստացվում է, և այդ պահերը մնում է, այսինքն նկարչությունը արդեն մի քիչ ես կնախնդրեմ, որ նկարչությունը որ լինի, այսինքն ստեղծագործական լինի ավելի, քան որ գնանք բնությունը նկարենք, որովհետև հիմա ֆոտոլուսանկարչությունը կա, և այդ անմահացնում այդ պահը, և մանավանդ որ ֆոտոժուռնալիստիկայով եմ զբաղվել, ես այդ դրա արժեքը զգում եմ։ Ես երբ որ սկսում եմ դիմանկարել որևէ մեկին, այդ ժամանակ ես ոնց որ ռենտգենի պես թափանցում եմ նրա հոգու խորքը, և կամաց-կամաց հայտնաբերում, պեղում հանում եմ այս բնավորության այն գծերը, որ նույնիսկ ինքը տեղյակ չէր այդ մասին, և երբ որ ես այդ մասին ասեմ, նա ապշանքով նայում, ասում է, ինչպես, բայց որտից իմացաք, ըստ էության նկարող ժամանակ է դա պարզվում, բայց առաջին հայացքից ես այդպես չեմ, առաջին հայացքից ընդհանրապես մարդ է ինձ համար սովորական, գուցեև հետաքրքիր, դա է հիմնականում։ Առաջին անգամ, որ ես մարդ եմ տեսնում, քորձով, մանավանդ քորձով,
Portul este iar gheara ce am camit, să am aneles, ies unem, vor ce am sirum, ies turs camit, să am aneles. Isc vor martu des numem, arat ce am cam naiumem ir haiatscă, he dranit se don naiumem inca in sevia varmu miciorsca o mineri head, il și ceabati head. Garoganș vor hântrelo vasum, garoganș vor gobit sevo vasum, cam im head vonsa varvum, este da mena hașfie marnum, e ed dra hamema des garoganum em gom voroșum te inca inci anum. Ideea este că anunțurile necadmă unele micii vor vedea birmung vorosăci. Ora că amar mart vor unii asemnte sucias anună. Deșvarte na carcin martinic. Deșvarte na asemnte micii heroșacan martinic. Sucias anu heroșacan carvalini. Hana la vor cida. Ma vor asume în dragă mart abili u chelcova am dat zum gam achci gabili scatumov am dat. Este e durat temem. Vodev dragă mart Scăzut monii, așchi n-a luat gheață. Ce gara vom ia două marte, chelatii, ma dați că am așchi. Așa în ies, destul am este cevita. Gore smart cans mod gara vor marti că vor gheață vom dați zon mines. Haide în hara pe roșu nu. Iis marti că vorăm ce am tău nu vor gheață mă ce am de mici. Vor scăzut mo vom mod nu. Drang i harge angajat marti cans iți zeni. Bună vorbim bies șad șut havața sorgem. Am menișin habatul meu. În scale, hești să-mi hapel. Bana Galabar, ies porțele, asemenea, porțele mare, TTF, căscături, porțele mare, vor asemenea, azat vrem la ai bani, bai să ies ce-mi caro, asemenea, vor trebui da bana vor spune, vor pe ce linie e pes. Martic Mikic, Hayastan, muriș țevie, mă dădă, mă sing, vor mi se hale să nu martu hante, bine că ciunin arit talu, խնդիրը կամ ներելու խնդիրը ուղի գրիվի են գալիս ասենք անցյալները մենք ինչ որ դան համար լուսամուտներն ենք բարձրացնում եւ մեր հարևանին լուսամուտից ելած բանը բարակույրը ջղվեցավ ասենք բադրվեցավ եւ այդ թեփքը այսինքն չասեցինք որ մարդ սպանեցին կամ ինչ որ բան եղա չղածը գդորեր եւ ջղվեց եւ բարձրացան ամուսին ու գինը իր մեր վրա օհավոր ծեւի գրիվ էին անում որ մեր ձանավեսքան դուք բադրեցիք Ապահովված եւ բարեկեցիկ մարդիկ ինչ որ ներքին չարություն ունեն։ Բավական է մի փոքր ասեմ, ոնց ասեմ, փոքր մի փոքր մի թեթև տրորես, որ նրանք վերածվեն հրեշի։ Կարո՞ղ է։ Ինչ որ ասում են, ինչ որ մեկը մույսին ասպասը սպանել, կամ ինչ որ մեկը դղամարդը թողած է իր կնոջը հետ է եղել, ես չեմ այ բանում մաղամարդուն կամ չեմ այ բանում կնոջը։ Ինչ որ պատճառ եղած է, կարող է սպանվողնա, բայց հանցավորը, կարող է սպանողնա հանցավորը, չես կարող այ բանես ոչ մեկը, միչև չի մանաս, երկու գոմը դե ինչ է ասում։ Քանի որ ես 4 տարի ծառայել եմ ծովում, այսինքն որից 3 տարի ծառայել եմ կղզիում, այդ հանցագործ տարրերի հետ, հանցագործ մարդկանց հետ, եւ ես որտեղ կղզի, որտեղ ամ սովորական երկույթեր ընդեղ սպանությունները հարբեցողությունը ընդհանրապես այն ամենը ինչ որ բնորոշ է ասենք թե բանին այսպես հանցագործ աշխարհին նրանց մեջ այնպիսի բարի մարդիկ կային բարի հոգի մարդիկ պատկերացնու եք հանցագործ եւ բարի հոգի մարդ չարությունը բարության ստվերն է եթե կարծացել ես այդ մասին չարությունը բարության ստվերն է Այսինքն ստվերը ես դիտում եմ որպես նաև որպես չարության ինչ որ խորթանիշ։ Եվ առասարակ ստվերներին ես թեպետ լույսը չի կարող առանց ստվերի լինել կամ հակառակը։ Առանձնապես չեմ մտածել այդ մասին, բայց համենայն դեպս որպես գեղանկարիչ ես միշտ մտածում եմ ստվերի գույնի մասին։ Հագասությունը, եթե որ գանկը մեջ չի նում հագասությունը, այդ գանկը հաջելի չի ստացվում։ Եվ որ Թումյան կարող են քունը գնոջդ հետ գամամուսուտ հետ միշտ համերաշխ ես այդ մի քիչ այն չի պետք է ինչ որ մեջտեղը մի փամ մտնի նորություն մի քիչ գրիպ ես անում հետո հաշտվում ես կարող է ինչ որ նոր երեխա ես բերում մեջտեղը այդ դրա հետ կրկրվում ես կյանքի մեջ միշտ մարդ նորություն պետք է մտցնի միշտ հագասություններն էլա պետք ես հիմա թերգամած եմ խոսում ես շատ արագ խոսող մարդ եմ Ես արակ եմ, որովհետև ես իմ համբերությունը չի հերուկում։ Մի բան, որ միտքիս մեջ կա, արդահայտեմ։
ես որ արդահայտեմ, պետք է արագ արդահայտեմ, որովհետև շատ բան է արդահայտվելու։ Ընդհանրապես բժիշկներն ասում են, որ Վահանաձև գեղձը նրանց մոտ շատ է զարգացած այդ արագախոսների մեջ, ավելի քան ասենք թե միտքը։ Երբ որ Վահանաձև գեղձը շատ զարգացած է, ուրեմն նրանք միշտ ամեն ինչից ուշանում են, ամեն ինչ ամենտեղ շտապում են գնալ, տեղ հասնել և շատ արագ են խոսում։ Ընդ որում այդ արագ խոսելը դեռևս նախապայման չէ, ասենք թե առած մտքի, ասենք թե իմաստասիրության եւ այլ եւ այլն։ Բնավ։ Այ ձեզ համար խոսում եմ շատ դանդաղ։ Լավ ասենք։ Չէ, ես այդ բանից հեռու եմ իհարկե։ Ես շատ ավելի կոնկրետ եմ, շատ ավելի կարճ եմ նայում, ասենք կարճ եմ ընթանում, տարածությունը ավելի կարճ եմ ընթանում և ներկերը գրեթե չեմ խառնում։ Ինչպեսին էլ որ լինի, ինչպես մարդկանց, այնպես էլ ներկերի մեջ, ես շատ անմիջական եմ։ Ներկերը ես մեկ, շատ-շատ երկու ներ կարող խառնեմ իրար և անցկացնեմ կտավի վրա։ Իսկ մեծ մասամբ ես ներկերը կսկսում եմ կտավի վրա մաքուր ներկեր, մաքուր, առանց խառորդի, նույնն էլ կյանքում եմ։ Մարդկանց նկատմամբ ես չունեմ այդ բացախնդիր խառնաշկոտության այդ տենդենսը, որ ասենք թե առնդատ խառնեմ, բանանեմ, փորձեմ, բանանեմ։ Ճաշատեսակներ կամ որ սիրում եմ խառնել, ճաշատեսակներ կա որ չեմ սիրում։ Ասենք սալատներ չեմ սիրում խառնել, ասենք որ սալատ, մի սալատով եմ սկսել, ուզում եմ այդ սալատով վերջացնեմ, չեմ սիրում որ ուրիշ համ մտնեմ այդտեղը։ Բայց որ եթե ինչ որ փիլավով, պրինցիպով ինչ որ ուրիշ համ գա, դրանք ուզում եմ խառնեմ։ Եթե որ օրինակեմ սոսեր շատ են, սիրում եմ սոսեր իրար խառնել, աղը, բիբեր, թութուն իրար խառնես, տենտ ես սիրում եմ այդ ցեվի դակ ուտել և հավեսով էլ ուտենեմ։ Մրգերը որպես այդպիսին, եթե նրանք սպեցիֆիկ տարբերություն չունեն մեկը մյուսից, ասենք թե ձմերուկը խնձորից կամ տանձը ձմերուկից, դրանք տարբեր ձևեր ունեն, դրանք սպեցիֆիկ տարբեր ձևեր են, ապա մրգերը ինձ համար դրանք գունային հարթություններ են ընդամենը։ Ես կարող եմ ասես կլոր գիծ, կլոր շրջանակ գծեմ, հետո մեջ գույնով ծածկեմ, դա ասենք դիտեմ որպես բան, խնձոր։ Կամ ասենք թե մի քիչ բուրգաձև ինչ-որ մի բան անեմ, գծանկար, մեջը լստեմ ինչ-որ գույնով, դա դառնա տանձ։ Բայց ձմերուկը արդեն այլ բան է, ձմերուկի ձևը, ձմերուկի, պատկերացնում եք ինչ ֆանտաստիկ բան է, բաց ես անում հանկարծ վառ կարմիր է մեջը, այդ կանաչ գեղևը բաց ես անում, մեկ էլ հանկարծ բացվում է վառ կարմիր ներսը։ Մի անգամ բռնել են ինձ և ես ուտում էի, և ես շատ հաճույքով էի ուտում և ինձ արգելեցին։ Եթե այդ օրվանից որոշել եմ, որ մեծանամ սիգարետ եմ ծխելու և սիգարետից ծուխը ուտելու եմ, բայց հիմա ծխում եմ, բայց չեմ ուտում այդ ծուխը, բայց էլի սիրում եմ։ Եվ դրանից անգախ մուրճուն եմ էլ գրել և քեդնի ինչ-որ ցեխերն եմ գրել, իսկ ուրիշ բանից չեն թողում, չեմ հիշում որ ուրիշ բան գրել եմ կամ ինչ-որ մի բան արել եմ, բայց հիշում եմ մոխիրը, միջեմա սիրում եմ այդ մոխիրը։ Նման բան ես ճիշտ տեսնում եմ իմ թորների մեջ, այդպիսի մարմաջ, եթե կարելի անվանել, սպանել, ասենք էս միջատին, այն միջատին, էսպես, էսպես, դա համարում եմ, դա երևի մյուս կողմերից եկած ինչ-որ բան է, բնավորության գիծ է, բայց ինքս երբեք նման չեմ եղել, կամ գուցե եղել եմ, չեմ հիշում, չգիտեմ։ Իմ ուժը, ասեմ, իմ ուժը ես շատ շուտ հիասթափվող մարդ չեմ, հաստ վիզ ունեմ, հաստ վիզ ունենալը գիտեք չէ որն է, դրանից հետո ես դժվարություններով կարողանում եմ, որ թիմադրեմ։ Տղամարդու ընդհանրապես ամենամեծ երազանքը կամ ամենամեծ ձգտումը այն է, որ մեծ հաջողություն ունենա կանանց մեջ, ամեն մի տղամարդ դա դրան է ձգտում։ Ես դա ունեցել եմ, ունեմ և կունենամ այդ հաջողությունը, մշտապես, միշտ, դա ինձ ուղեկցում է, ուր էլ որ գնամ, կանայք ինձ սիրում են, ես էլ իրենց եմ շատ սիրում։ Վարդեսավ ուրախացով մոդի գվազես սիրուն վարդին, սիրուն վարդին, կարմիր վարդին, կարմիր վարդը դաշտի միջին։
Sirul vartin, carmir vartin, carmir vartin, daștigicin.